Ահ առաջարկում եմ քվեարկության դնել ներկայացված ամառվա ճամփորդությունը։
բացված գերավորի առաջարկները, որոնք հիմնական տեխնիկական բնույթի, ովքեր են կողմեր արել առաջարկներ նախագծում, կողմի, ձերնպա, ձերնպա 3, այդամ առաջարկներ ընդունված է, այժմ առաջարկում եմ քրեական դնել բանավոր միջեցված առաջարկների Այստայտան առաջարկում է օրենքի 7-9-րդ հոդվածի առաջին մասում պաշտոնաթով Հանրապետության նախագահ բարերից հետո լրացրել պաշտոնաթով վարչապետ բարերը և օրենքի եզրափակիչ մասում և անցումային դրույթներում դրույթները ավելացնել 3-րդ կետով, այն ներսույն օրենքի առաջին հոդվածի առաջին մասի դրույթ տարածվել 2015 թվականի պաշտոնաթով առաջարկներով արդեն, իսկ ովքեր են կողմ նախագծի ընդունմանը կողմ 5, դեմ 0, ձեռնպա 3, ըստ այդամ նախագիծը երկրորդ ընդունությամբ ընդունված է հանձնաժողովի կողմից, մեր նիստի օրակարգը սպառված է, շնորհակալություն։